Проходите. Деньги принесли? Արդեն այնջան արդեն հոգն ակցավը տանեմ, ես մի շապատա սրանց սատկին ենք նստած, կարող է սորե չգան։ Սպասում։ Դա։ Կոր։ Հա, լիկա։ Որտեղ ես։ Կորց եմ։ Հիշում ես չէ, որ քեզ ենք սպասում։ Լիկա, հիմա տեղս հարմար չի, կորց եմ ասում։ Բա երբ ես գալու ուշա արդեն, քեզ ենք սպասում։ Մի քիչ հետո կզանգեմ։ Մարդիկ մեզ են սպասում, Կոր, ամոթա։ Դուք պատրաստվեք, կզանգեմ։ Երբ։ Մի քիչ ժամից։ Նա։ Եղավ։ Մամ, դու նստի ուշադիր եղ այստեղ։ Ես դուրս եմ գալու այնտեղ։ Ինչ եղան։ Չգիտեմ հլը։ Կարող է չգան այսօր։ Չէ, Վարդանյան ջան, հաստատ գալու են։ Լավ։ Я здесь. Բոլորդ պոստերին ուշադիր եղեք։ Աշոտ կապի մեջ ես։ Տեսնում եմ իրանց։ Արտուր, հիմա նորմալ է։ Երկուսն են ընտը, բա երրորդ ուրը։ Երրորդը ստեղապատի հետևն է։ Վերցնում եք։ Եղավ։ Let's go.
Ես ինչ եմ գործը։ Անդի։ Խորխոսա։ Ոնց է փախավ էսի։ Եսով այք է, պարկ կառավարությանը։ Լավ, լավ, հանգստացում։ Բան այվ է, խետ ես չորով։ Չորը հետո է անդնալու, ես էլ է չորջ։ Տոլիկ Անանյան, Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար։ Ապեր ինչ է հղը։ Արա Սիմոնյան, Հայաստանի Հանրապետության հարկային կոմիտեի օպերատիվ վարչության պետ։ Արա, այս պաշտոնը որ քեզ տալիս է, ինստրուկտաժ չեն արել, որ պիտի խաղի կանոնները չխախտես։ Թե դրա հետ քեզ չեն ծանոթացրել։ Ընդհանրապես ականջի ով արա, Սիմոնյան արա, Արամփողը։ Հալալ կիսվի, ճոգիր, հիպի։ Չեմ ասկանում է ունդիչ, հետ իշկ պրտենձյանները, ինչի մասն է խոսկա, հետո ես եպ եմ արդտվել, որ ինձ հետ հետ ենց խոսաս։ Դու դենց էլ չէ ասկացար, որ ես չեմ մեղադրում, հետ մենք ենք մեղադրում, մենք, հել եմ ասում քեզ, նշանակելու զգուշացրել է ինչը, որ ֆոկուսնիկություն չանես էյությանը թամատվեն։ Թե չէ ոնց որ բոլոր չինովնիկները կա նշանակման հրաման և կա ազատման։ Եվ ոնդիչ երեխեքի սարև չեմ հասկանում ինչի մասն ես խոսում։ Ինչ ֆոկուսի մասին է խոսքը, ինչ պրտենզիա, մեղքս, որն է։ Լսի, են կարգին հաղորդումը նայել ես այգում Մկոյի, են Մկոն, որ ասում է, ես չեզնից լավ ֆոկուսնիկ եմ, են որ մի վագոն սև իկրան, մի գրչի հարվածով փոխում է կանաչ գարոշեքի, հիշում ես։ Հա, հիշում եմ, յանի, այդ ինչի համար ես ասում։ Արա, ես ծունք ես գերը, թե վասկի մարցումից ես գալի։ Սու ձենը տայ ախմախ։ Հաբրգա արա։ Քերոպ ծախված գործ էր, մենթերը սաղին հավքին։ Ինչ, ոնց մենթերը բրնել են, գժվալ այի հիստերիկ, արա չար ժելեմ է սրան սինլատր տողոշկի գալը։ Քերոբ ջան ասում են, տղեկին կալում է չարին, տարան վարչություն։ Տարան վարչություն։ Բա դու ոնց թռար, քեզ ոնց կալում է չարին։ Լսի լայսպո, չարջը տոշնի հարց է տալի, բա դու ուր էր, դու ոնց թռար։ Քերոբ ջան, սաղ տոշնիով էթում էր։ Տղեքին տարա, հետո բեկտը ծույս տվի։ Ես եմ աշնով աթանդայի էի համել, ասի ներքևը սպասեմ, ավրանքը կբերեն, կդնենք ավտոն ու դիզ գրնենք։ Ուտե, մեն տերը պարաշուտով իչան, հա արա։ Արդեն դավադի տեսանըմ, չարջ։
Հանգստացի լարա, կես կոնկրետ պայի։ Կերուկ ջան, ներող, ծակված գործ էր ասում եմ, ես ախմախը կուրաժի տլնելու փոխարեն, թու անիտանի սամանն են ստնի, որ ծակվան գիտես սաղիս հետ ինչ կլնի։ Վախ մես արա, տակը տարա, ինձ սաման։ Սավըտ տան է, բայց ով նստելուց հուշ չի լնում։ Ճիշտ բրազյակայի համար, ծյուրման ու զոնը, իր հարազատ տուննա, թե մոռացել ես այս պո։ Բան չասեցի Քերոբ ջան, ոնց ասես, պետքա զոնել կետում։ Այ հիմա արդեն ճիշտ բրազյակայի բազար եմ լսում։ Տոլիկ, մենք մանկության ընկերներ ենք, ես քեզանից շատ շնորհակալ եմ, քո լումայի համար, ինձ ես գործում նշանակելու համար, բայց երեխիքի սարը վիրավորում ես ինձ, բան կա, պրամը ասա, թե չէ ոնց որ լակոտի հետ խոսաս, ես քո երեխեն չեմ։ Արա, այդ վերջի գործարքը, ինչքան մուծվեց։ Ոնց պայմանավորվել ենք, այդքան էլ մուծվեց։ Բա ո՞ր է այդ, թե մտածում ես, որ ամբողջը քոնն է։ Հա, դրա մասին է խոսքը։ Դե լավ Տոլիկ ջան, հիշում ես այն մեր վերջին պայեսկեն Դուբայ։ Ու հետո։ Էլ ինչ հետո, այդ սաղ ծախսերը, կարծում ես հորս թոշակով պիտի փագեի, թե մնալու էր մենակ իմ վզին, ու փշի փողեր, ու փշի վրա էլ ծախսվեց։ Հլը մի բան էլ պակասեց, ես եմ իմ ջեբից դրել։ Տենց, հա։ Հա բա, հեծը տենց, բա ոնց, ճշտից ես խոսում։ Ընդե էլ տենց ասեմ։ Հա, բայց ինչ ես դու ասում։ Ես էր երկուն հավաքվենք, մի տեղ հացկցել տամ, ես էլ սաղիտ առաջ աչոտ տամ։ Ինչի, չես վստահում, քո բարերը ես փոխանցեմ։ Լեն իմ պապին ասում էր Տոլիկ ջան, դա վիրյայի, նպրավիրյայի։ Այսինքն։ Դե ուզում եմ ասեմ, բարդ ժամանակները, խառը իրավիճակը, ճգնաժամը, մարդ էությամբ, թուլը, ինչի փչացած հեռախոս խաղանք, հենա ես բոլորիդ ներկայությամ ամեն ինչ կասեմ։ Արա լսի, հետ ինձ մուտիլոշիկի տեղ ես դրե։ Չէ Ղևոնդիր ջան, մի նեղացիր, հավատա ճիշտն է դա։ Լավ Սիմոնյան, ոնց որ իրականության զգացումը սկսել ես գործնել, տես հա ոտդ քարին չառնես։ Ինչ ասում։ Բան չէ շեֆ, գլուխը հատկացա։ Լսի ջայլ, դատպած եղել ես։ Բարմյան սկինեպանի մայու։ Ոնց որ Վրաստանից է շեֆ, ակցենտը վրացական է։ Սրանց ջեբերը նայել եք, լավ խուզարկել եք, բրիտվա, մրիտվա, սուր ծակող, գործիկ, դանակ, բան, չկա։ Հա, հա շեֆ, լրիվ նայած է, նորմալ է, մատնահետքերն է արդեն էքսպերտի մոտ է։ Հարմեն, կապնվեք էքսպերտին, ասեք, որ արագա պետք մատնահետքերը, ու ամբողջ սպեկտրով նայեք, սպանություն, նարկոցիկ, ամեն ինչ, ինչ կա։ Մի հատ գրություն պատրաստի, ուղարկենք Վրաստան, մի հատ ընդդեմ պրոբիտանենք։ Ինչի՞ շեֆ, մտածում ես տակը կարող է սպանություն բան լինի։ Հա, ինչի՞ չէ, որ եթե դեպքի վարյում նախ բռնել ենք ու չորով ատկազ են մտել, չի կարա լինի։ Էյ բրատան, կակոյ սպանություն, յանի ու բիցը։ Է, արա, բա ասում ես հայրեն չգիտեմ։ Աշխատի հետը, շարունակի։ Ես էլ հայրեն չի հասկանում։ Հա շեֆ, իրան Հավայի համրի տեղադրը։ Դի շտո բրատան, նիմոյ։ Նիետ, բա չիմոմ։ Շենտալ տուլի խար։
Որտեից ես? Մենակ չասես հայրեն չեմ հասկանում։ Հարցումը արդեն ուղարկել ենք Վրաստան։ Հեսա մի երկու ժամից քո ընկերոջ դիագնոստիկան կստանանք։ Վարդանյան ջան, ասում եմ կլինի հետը մի քիչ ժոստկի լինեմ, էլի մեկ այդ բռնելու վախտ կատուկել ենք։ Ուզիկ, գիտես չէ՞, ոչ նախարարը, ոչ վարչության պետը, ոչ էլ ես, ոչ ղասամ ենք, ոչ էլ մսագործ, գլխով աշխատի։ Ձեռով ոտով ամեն մի հիմար կարա աշխատի։ Հասկացա՞ր։ Աչալնիկ, մի քիչ ջուր կտա, մեկ էլ ավացվում էլի։ Ահա, տեսնում ես, փաստորեն քարտվելու չես, սոմեխի ես, լավ էլ հայրեն խոսում ես։ Ուսիք սրան կտանեք թե մի հատ լվացվի, բան անի ջուր խմի, հետո կբերեք կշարունակեք, հեղա։ Շեֆետ կանենք, բայց քնիչը երբ ա լսելու սրանց։ Ուսա, ճիշտ օպերը երնեք ա տալի, որ քնիչը ուշ մտնի գործի մեջ, որ օպերը հա հանգիստ աշխատի, իսկ դու ամեն րոպե ուզում ես, որ իսկ ցրես արա, աշխատի էլի։ Չէ, շեֆ, ուղղակի… Ինչ ուղղակի արա, քո կարծիքով երկու վրացի առանց կրիշի եկան ստեղ սկսեցին գողություն անել, հրամեն տուղեղը աշխատացրա էլի, ու դու ուզում ես, որ այդ հարցերը քնիչը պարզի։ Ճիշտ ես ասում, պարոն Վարդանյան, մտքովս հեշտ չէր անցել։ Դրա համար էլ ասում եմ, գլխով աշխատի, հասկացա՞, աշխատի։ Շեֆեսին դրեմ գյուրնա ստատում, հեքի տա պատմում։ Հրա պատմի տենա մինչ է գետները պատմում։ Շեֆ ասում ա եկել է ինստը իրանց նստացելը ծնգերոջը տենան, են էլ հասցել են շպոթե բադյոզն են շպոթե, ասում այդ ընթացքում էլ յանի մեզ որ տեսել են իմացել են բանդի տենք, սկսել են դիմադրություն ցույց տալ։ Վատ տարբերակ չի, բայց ես ամենի մեջ գիտես ինչն է լավը, որ տուպո չի, իրա ճիշտ ու սխալը ոնց որ հասկանում ա, ու շատ արագ կարա կողմնորոշվի, ինչ դիրք ընդունի, որ շահող դուրս գա։ Հիմա դեռ տաք ա, ընկել ա ցնցումների մեջ, կամ էլ սպասում ա, թե իրա կրիշը ոնց ա հանելու իրանց տեղից։ Նաչալնիկ, չեմ խաբում, եկել էինք մեր նստած բռատին տենալու, չուժոյի պախմել քաշվեցինք։ Անդ ի՞նչ է, խոսարը հոսա, այս ամի երկու րոպեից ամբողջ կենսագրությունը ծեղանից վրա է դրա ծլնելու։ Անունը Սաբոյա, Ռուստավից եմ։ Ահա, տենում ես, որ ասում եմ հիմար չի, արդեն սկսես կամանց ես էր գտնել մեր հետ շփվելու, չէ Աբո։ Նաչալնիկ, կլինու սմաջերյո, ճիշտ եմ ասում։ Շեֆեսի կամ մի սրոկ նստած հելած ա, կամ լրիվ տուպոյ դեբիլի մեկն ա, ուտեղ չի ջոգում, որ ինչ որ ստես ուտ խոսած, սաղ իրա դեմ է հետում։ Չէ, Արմեն ջան, էսի հիմար չի, սրանց գարանցիայով բերել են Վրաստանից Երևան, իսկ ինքը հիմա սպասում ա, թե գարանցիա տվողը երբ հայրան հանելու, դրա համար էլ ժամանակ ա ձգնում։ Ումնի տինա Չարնիկ։ Վարդանյան, սրանց գարանտ կանգնողը կամ տուպոյի մեկն ա, կամ էլ քեզ չի ճանաչում, չգիտի, որ դու այդ խաղերի մեջ չկաս։ Կբռնենք, կիմանանք, աշկից շատ ինքնավստահ մարդ ա, ուրեմն լիքը փող ունի, աշխատի լավ։ Դուրեն մոտը չէր արա։ Մոտս էր։ Շմայլա, տես արա արա։ Բայց եմ ասում էլի։ Կպել ես? Հաստատ չգիտեմ, բայց ոնց որ մեկին ցեփիտ եմ արել։ Չեմ ժոգում, բայց մի բան պետք է անենք։ Քերոպ ամենավ*** գիտես որն ա, ոնց որ դրանց ղեկավարին եմ կպել։ Ո՞վ էր որ։ Դեն քրեականի պետ են, գորա ինչ ա։ Ո՞վ արա, քրեականի պետի վրա ես գրակել։ Քերոպչանս դեպիլ ա, մեզ սաղիս փուրն ա տալու, ես այդ գորի մասին լսել եմ, այդի պիտ բուլ ա, այդի զադնի դնել չունի։
հրավելի լավ էր նաս մերդ խփեիր, քանս թե վիրավորել ես։ Լավ, լավ, պրոբլեմա։ Բայց ոնց որ ասում են, խարոշի մենդ, միորդվի մենդ։ Լավ մտածել է պետք։ Ինչ թա, չէ ուզենա մարդկանց տրևոժիտ անեի, բայց վիզի մեն պրիզյոցա։ Լավ, հանգստացի արա։ Կարելի է պարոն Վարդանյան։ Արի Գյուրջ։ Ես ամաթրին եմ վերել եմ։ Ահ, ի՞նչ լավ ապրես։ Եպե։ Հա, Լիկա։ Գոր։ Ինչ ես անում։ Հիմա գործ եմ անում, զբաղված եմ, Լիկա։ Բա ուր ես։ Վարչությունում եմ, նոր ներս մտա, խառն եմ։ Հա դե ինչպես միշտ, ես հենց զանգում եմ, դու խառն ես։ Լիկա, էլի սկսեցին, հո երեխա չես։ Երբ իմ հետ ես խոսում, ասում ես խառն եմ, զբաղված եմ։ Չէ, կյանք, այդպես չի գործում, չես հասկանում։ Երեխեն ո՞նց է։ Լավ է երեխեն։ Գորբա, երբ ես գալու։ Հագնված քեզ ենք սպասում։ Մի ժամից պատրաստ եղի գգամ։ Մենք պատրաստ ենք։ Սոֆին ժպտում է։ Լավ, դե ասա ինձ ինչքան ես սիրում։ Շատ։ Բա ինչի՞ չես ասում, որ ինձ սիրում ես։ Ասա։ Լիկա, տեղս հարմար չի։ Հասկացա, ուրեմն չես սիրում։ Լսի, Լիկա, հո դու երեխա չես։ Չէ, ուզում եմ ասես, որ ինձ սիրում ես։ Հենց հիմա։ Վայ, Լիկա, էլի սկսեցիր։ Կողքիներից էդ ամաչում ես ու չես ասում, հա, որ ինձ սիրում ես։ Լավ, ասացի, մի ժամից կգամ, պատրաստ եղի։ Եղավ, դե պաչում եմ։ Պաչում եմ։ Լավ, բայց դալերը ստեղտերն էին ուզում։ Հա, լավ։ Մանավեց, էսի փոխանցի։ Մնացածը տակն է։ Եղա։ Շնորհակալություն ֆորմայի համար։ Պապան մի ժամից կգա։ Պատրաստ ես, չէ՞։ Հա՞։ Կարոտել ես պապային։ Կավտեղ ենք գնալու։ Դեպքի վայրում է, էքսպերտ, քննիչ, բան, տեղում են։ Ճիշտ այդպես, տարածքային բաժնի աշխատողները դեպքի վայրում են, քննիչին էլ ենք տեղյակ պահել արդեն։ Լավ։ Աշկներս լույս, սպանություն ունենք։ Գիտեմ, նոր հերթապան զեկուցեց։ Չես ուզում գնաս դեպքի վայր։ Սուրեն, ինչ տարածքայինը տեղում է։ Ինչ է, բարդ բան է, իմ գնալը պարտադիր է։ Ճիշտ ասած մանրամասները չգիտեմ։ Ուղղակի գիտեմ, որ ջահել կին է, ու զենք է կիրառվել։ Դրա համար եմ ասում, գոր գնա այնտեղ։ Զենքը, հասկանում ես, գոր, զենք։ Սուրեն, ինչ հասկացանք զենքը։ Հարա, Լիկան ինձ ասպասում, ես մի ժամից ավել է, ասում գալիս եմ, երեխույթ տեղ պտի ետանք, ծանում դենք գնալում, որ ես անգամ էլ խաղապեցի, պատկենցում ես։ Լավ, մի լացացրու, նա Կարապետյանն ասեց, որ դու անձամբ մի հատ կպնես դեպքի վայր։ Հաշոտն է, Հաշոտ։ Պարոն Վարդանյան, ռեզենային կրակոց, հա։ Երկու հատ մեջքից, երիտասարդ կին է։ Հաշոտ, ինչ-որ բարդություններ կա, որ պետք է ասել է, ես գամ դեպքի վայր։ Չէ, ոնց որ աչքիս զակաս, այս դատապաշիչն էլ ասում է,
Ոնց որևի է, պետք է հերձեմ նոր ասեմ։ Իսկ ես մտածում, որ զակազա։ Ախր, շեֆ ջան, ստե ոչի բանի ձեր տված չի։ Տունն էլ խառնած չի բաբշե։ Փաստորեն նպատակը շահը չի եղել։ Իսկ ներս ո՞նց են մտել։ Դուռը վնասված չի։ Կամ էլ ինքն է ներս թողել։ Կամ էլ իրանք բալանի են ունեցել այդ ներս մտնողները։ Լավ, ես հա գալիս եմ, չգնաս, ինձ կսպասես։ Դե լավ, ես դե եմ, քեզ եմ սպասում, Վարդանյան ջան։ Դանելյան, ես հա գալիս ա Վարդանյանը։ Այս սպանությունը կարող են բռնածների ձեռի գործալնի։ Դրանք բաբշե պատբորով են, չէ՞ մտնում տները։ Կբռնենք, կիմանանք։ Որ այդ լրբի տղեն ո՞նց ա կրակել քեզ։ Բա դրան ո՞նց չկարեց այդ բռնեիք։ Թռավ էլի։ Բալավ այդ տղեկը խոտ էին ուտում արա։ Սուրենի դեստասպով էլի։ Տղերքը ի՞նչ մեղքն ունեն։ Հա, բայց դու թևերդ փռի ու պաշտպանի դրանց։ Մի օր կգյուլեն իսկականից, այն վաղ կտենանք ինչ ալնելու։ Գիտես, երբ մի հատ ասես գրեմ այդ ասածները, որ մենք մեկ պարապ եմ անում, կարդամ, հիշեմ։ Ինչ ես ուզում արա։ Ապերեն եմ ուզում ասեմ, որ դու քրեականի պետն ես։ Դու նստի կաբինետը, թող իրան գնան բռնեն։ Լավ, ես ուրեմն ճտղերքին մենակ թողեմ, որ այդան զախպատի։ Հա, հետո էլ այդ ուսից շևրոնը փոխի։ Ինչի ուսի շևրոնի ինչ է, լե՞ որ։ Սուրենիչ, ամուտը։ Պետի Արցախի շևրոնը։ Ինչի՞։ Արցախը Հայաստան չի։ Ապեր, սենց ապահովա։ Ամենա ապահովը գիտես որն է, Սուրենիչ ջան։ Որ բրոնի ժիլետը հագնես, նստես կաբինետումդ։ Ով դե կյանքս կերար էլի, հասկացան։ Լավ, ովշեմ, ես գնում եմ իմ կաբինետ։ Գոր, դեպքի վայրից կզանգես, որ պետին զեկուցեմ։ Գորբա, երբ ես գալու։ Հագնված քեզ ենք սպասում։ Ախպերություն հեկե, սլը ջոր։ Լավրի։ Մարդինի։ Դարեք ույում։ Վերք ջան բարիով։ Հրսուշ լավցի տայարքը։ Հանարեք է է, համ լավրը, համ երկում։ Ոնց ենք։ Սելը ջան, դու էլի սիգարես։ Բրա Սիմոն, բայց դու վերջնաս, որը սելով։ Ոնտր քեզի լատարև շահացել են գարա։ Լատարև չէ, ապա։ Լոտոյով, բրա։ Լավ են չէ, իսկ ատանից։ Մեկը Մալիկան, հա։ Են էլ Նատալին։ Աստված իրանց պահապան, աստված բոլորիս պահապանց ինը ճան, իրանց ավելի շատ։ Հրա դուք վերջն եք հորը սարավ, ինչպես ասմա մեր տեր հայրը, գլուխ ունեց փորը տպա, ինչ ես ընգի ես կոմանքը, մարա, մատ կարքին օգտվեք համով բաներա դրանց։ Կյանք, քեզ այսեց ուտեն։ Հեզ ոս ուտեցի։ Սուրն աշեմ, եզով չի սիրը։ Կեզ ես էլ եմ սիրում, սելեն էլ ասիրում, սախ կլուբը գժվում մերնում է պահանվայում։
Բայց չես կականից լավ ու։ Բայց չես կարում գրեվանը։ Դես են տարբերակնեմ ընձոր երկուերնեկը մի տեղ անգել, սլի աղթեր, խչան կարում է։ Մոպեցի, մի բան ասա, կպավ սիմպատիայա, ես ընդամեն է։ Ադո սիրեմ այն ձերի, խզորով չի։ Կեզի մի հատ մաշտ այմ արմելու, կյանք։ Է, աստված ճան, թե մեղավոր եմ, ես եմ տեղավոր եմ։ Ես ամբ ուշացակ էր, ես ասիսա դենից Խաչատուր Աբովյանին եմ դիմավորելու, ինչև դուք գակ։ Ես աղջկերք ենք եմ պարին պարի դասատու է դարը, զվու աղբեր, ռաս դվատրի չտիրի, ես էլ իշկան աղջիկ գայրը կենացու Բս դուք դեմք եք աղբեր, ենի ավտոյ արնում, դու հանցնեն, խի հանցնես, դու ծխեն։ Հա Սիմոն ջան, աղբերս մի նեղացի, մեր աղբերը շատ դաժան մանկություն անունեց է։ Վեկալեք, ես էլ խվենք, արա բա իմ անաս ինչ Ինչով կարամ օգնեմ Հարգարժան մարդուն։ Որ բանևաս չներ, ես ուր ժամին քեզ չէի անհանգստացնի։ Ոչինչ, Բարիջան, ուր ժամը թող քեզ չանհանգստացնի։ Ես անիծված հիվանդությունից հետո ոչ քուն ունեմ, ոչ դաթար, մարդիկ պիտի իրար օգնեն։ Հա, լսել եմ, ինչով կարամ պետգամ ընկերոջս, դեղա, բժիշկա։ Շնորհակալ եմ, Բարիջան, թե հնարավորություններս, թե շրջապատեց ներումը, որ ես հարցը ես լուծեմ, բայց թե գիտությունը հելա ես հիվանդության համար դեղորայք չի գտել։ Ռավ ջան, ուրեմն կարճ ասեմ, մի հատ թեթև խնդիր ունեմ, ուրեմն սենց ասեմ, կոշիկիս մեջ մի հատ փոքր քար անգ է, ու խանգարում է ինձ, ուզում եմ, որ այդ քարը հանես կոշիկիս մեջից։ Բարիջ ջան, հանելուկներով մի խոսեմ, պարզ ասա, ինչ աղել, եթե իմ հնարավորությունների մեջ հակ օգնեմ, վերջի վերջով առաջին անգամ ես ինձ դիմում։